Արարատի եթերում բարև, ես եմ հաղորդաշարն է։ Շարունակում ենք ուսումնասիրել մեր միջավայրը, գտնել մարդկանց, ովքեր հետաքրքիր են եւ մեզ եւ վստահ եմ նաեւ ձեզ եւ տալիս են հնարավորություն մեզ նորի ճանաչման, նոր գիտակցումի ու նաեւ տալիս են հնարավորություն մեզ հավուր պատշաճի ներկայանալու աշխարհին։ Եւ այսպես այսօրվա հյուրն է Սայաթ Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի մենակատար Արթուր Մնացականյանը, ողջույն հարգելի Արթուր։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը։ Ես էլ եմ շնորհակալ։ Եւ եթե դեմ չենք, փորձենք հասկանալ հաշվի առնելով թե որ սերնդի ներկայացուցիչ եք դուք, փորձենք հասկանալ ինչու եւ որ ժամանակահատվածում ձեզ հետաքրքրեց աշուղական երգեցողությունը, երաժշտությունը, աշուղական արվեստը, որովհետեւ հաշվի առնելով ձեր տարիքը կարելի հասկանալ, որ այն եկամտաբեր չէր այն ժամանակահատվածում եւ երբ այն ձեզ հետաքրքիր էր, այն այդքան էլ ընդունելի չէր հասարակության կողմից, այսինքն մի շարք ջանքեր են գործադրվել, որպեսզի վերջին տարիներին նոր լայն հասարակության ավելի հետաքրքիր ու հասանելի աշուղական երաժշտությունը։ Շնորհակալ եմ ես, որ այդքան երիտասարդ եմ, շնորհակալ եմ, այդքան էլ երիտասարդ, այսինքն 35 տարեկան եմ։ Երիտասարդ։ Այո։ Աշուղական արվեստի սերմանումը ինձ մեջ եկել է երևի դեռ, որ ասեմ, մանուկ հասակից աշուղական սիրել եմ կամ երգել եմ, չէ։ Ես հիշում եմ, որ փոքր տարիքում ես երգում էի ռոմանսներ, ես երգում էի օպերային արիաներ, որոնք որ ռադիոյից եւ հեռուստատեսությամբ այն ժամանակ ինչ որ կար, այդ էլ լսում եւ միանգամից ընթորինակում էի, ինչպես են երեխայի մեջ տեսնում երաժշտականությունը կա թե ոչ։ Եթե ինչ որ երաժշտություն, նորմալ երաժշտություն, երեխան լսում է եւ նույնությամբ կարողանում է վերարտադրել, ուրեմն երաժշտականություն ունի։ Ես հենց այդպիսի մեկն էի, բայց ծնողների սուղորթմամբ ես երաժշտական գծով չգնացի, սպորտի էի ավելի գնում եւ բայց այնուամենայնիվ երգում էի եւ լավ ձայն ունեի, հենց փոքրուց հիշում եմ, որ արդեն անգլիական թեկումով մանկապարտեզ եմ գնացել խորացված, փոքրուց հենց որտեղ հանդեսներին եւ նաեւ անգլերեն երգում էի շատ լավ եւ դպրոցն է եղել ինձ մոտ անգլիական թեկումով, բայց երգը զուգահեռ ինձ հետ քայլել է հիմնականում ոչ միայն աշուղական, դասականը, աշուղական, այն ինչ որ լսում էի նաեւ վերարտադրում էի եւ այսինքն արդեն գենետիկորեն իզ մեջ դա դրված էր, իսկ ծնողներս նույնպես երաժշտական էին, երգում էին, նաև պապայիս կողմը երաժշտական գործիքների տիրապետում էին, այսինքն երաժշտականությունը արդեն կար։ Հասկանալի է, որ հիմքը կար, բայց ինչպես ստացվեց, որ հավատացիք, որ այս ժանրը ծաղկման հնարավորություն ունենա, այս ժանրը կտա հնարավորություն ձեզ ինքնարտահայտման, որ ձեր բնությունը եւ արտաքին աշխարհը կներդաշնակվեն։ Դա երևի եղել է ոչ այդքան գիտակցաբար, իսկ այն կարություն, որտեղ ես արդեն երկար տարիներ աշխատում, ես հայտնվել եմ շատ պատահականորեն, մի օր ուղակի այդ փողոցով մամայից հետ անցնելուց որոշեցինք, որ մտնենք այդ կարույցը եւ այնտեղ ես մի հատ փորձեմ ինձ տեսնեմ, թե ես որքանով եմ այդ ժանրին հարիր։ Բնականաբար դեռևս ես այդ ժամանակ չէի տիրապետում աշուղական արվեստի նրբերանգներին, խորությամբ չէի գիտակցում այդ արվեստի ամբողջ բարդությունը, բայց բնականաբար, որ ասում են, որ ի վերուստ այդ ճագրծված ճանապարհը լինում է, այդպես էլ երևի, այո, այո, իհարկե, այդպես էլ եղավ։ Իսկ այն, որ հայտնվեցիք այդ ոլորտում, որքանով հետո եկավ գիտակցում կամ չեկավ գիտակցում, դուք ինքներդ կբնորոշեք, արդյոք այս ժանրը տալիս է անհրաժեշտություն, պահանջում է անհրաժեշտություն ակադեմիական կրթվածության։ Երբ ասում ենք աշուղական, գուսանական երաժշտություն, արվեստ, ժողովրդական արվեստ, չգիտես ինչու մարդիկ պատկերացնում են, որ դրա համար առանձնապես գործիքների տիրապետում, ի նկատի ունեմ զայնարտաբերման գործիքների, վարպետություն որպես այդպիսին պետք չէ եւ բնությունը կարող է հաղթահարել բոլոր դժվարությունները, լինում են դեպքերի հարկերը, բնությունը կարող է, բայց որքանով եք դուք համարում, որ ակադեմիական մոտեցում է պահանջում այս ոլորտը։ Լիովին, որովհետև եթե մենք նայենք մեր անցյալի մեծ երգիչներին, ավելի ավակ սերնդի, որոնցից արդեն շատերն եւ ողորմած են, չկան, ընդհանրապես մի քանիսն էին եւ բոլորը ակադեմիական կրթություն ստացած եւ բոլորը հատընտիրներ էին եւ միջակցություն չկար, մի քանիսն էին եւ բոլորը փառահեղ ձայներով պրոֆեսիոնալ կրթություն ստացած, հիշենք Վարդուհի Խաչատրյանին, Օֆելիա Համբարձումյանին,
Մարտիրոսյանին, Հովանես Բադալյանին, մեր օրերում էլ ստեղծագործող ժողովրդաշուղական եւ ոչ միայն երկի լավագույն մեկնաբան եւ մերս համար էտալոն հանդիսացող Ռուբեն Մաթեոսյանին, սա արդեն ինչ է ապացուցում, որ իսկապես ակադեմիական եւ պրոֆեսիոնալ կրթությունը ձայնամշակումը միայն օգնում է։ Նայած թե արդեն ինչ ուսուցչի մոտ կուսանես եւ ուր կտանի նա քեզ, որովհետեւ դու գործիկդ հանձնում ես նրա դարբնի ձեռքերին եւ նա արդեն ինչ որ կկրի, այսպես ասած, այն էլ մենք կունենանք որպես արդեն բեմում ներկայանալի մեկը։ Որպես մեկնաբանող, ում գրիչն է ձեզ ավելի մոտ, աշուղտեից նկատի ունեմ, ում հետ է ավելի ներդաշնակ, ժամանակաշրջանը կապ չունի, ապագան չի, որ լինի ժամանակակից։ Ճիշտ է։ Այստեղ եկեք զուգահեռներ անցկացնենք եվրոպական երգեցողական տեսակին, մասնավորապես օպերային արվեստին։ Տեսեք ինչպես է, ձայները կլասիֆիկացված են, բաժանված են, բայց այդ ձայներն էլ, որոնք բաժանված են, դիցուկ վերցնենք տենորներին, ամեն տենոր ամեն նյութ չի, որ կարող է երգել։ Տենորները նույնպես ներքին տարաբաժանումներ ունեն, որոնց բնորոշ է այս կամ այն դերը։ Հիմա ես որպես աշուղական ժողովրդաշուղական երգի մեկնաբան, նույնպես ունեմ այն ստեղծագործողները, որոնց ստեղծագործությունները իմ ձայնին հարմար են գրված։ Այդտեղ այդ ցանկում կարող եմ նշել Շահենին, Սայաթ Նովայի որոշ ստեղծագործություններ, Աշոտի, այսինքն 20-րդ դարի մեծ դասականների, Աշոտ, Շահեն, Հավասի, բոլոր ստեղծագործությունները չի անշուշտ, որ իմ ձայնին հարմար են գրված։ Եվ հարկաստո, որ ես այն գիտակցում ունեմ, որ հասկանամ, որ որն է իմ ձայնին հարմարը, որ դա մեկ, այո, իհարկե, չէ, ամեն ինչ երկող, չգիտեմ, կաթե չէ։ Եթե նույնիսկ կա միանշանակ հոգուն, մտքին հասանելի չէ այդ երգեցողությունը, որովհետև դա ընդհանրապես ապացույց է։ Հա, իհարկե։ Մրցավազք է, որը միանշանակ պարտություն է բերում, որովհետև եթե չկա հստակ նպատակ, եթե չկա ծրագիր, որը կարող է հնարավորինս լավագույն կերպով ներկայացնել ձեր բնությունը, ապա զուր է այդ մրցավազքը, զուր է այդ ապացույցը։ Որպես մանկավարժ կուզեմ անդրադառնալ ձեզ եւ փորձել հասկանալ, որքանով, եթե համեմատություն անցկացնենք այն ժամանակաշրջանին, երբ դուք ոտք դրեցիք այս ասպարեզ, եւ այսօր, փոխվել է արդյոք վերաբերմունքը, հետաքրքրվածությունը, որովհետեւ եթե ազգային նվագարաններին անդրադառնանք, ապա կտեսնենք, որ կան գործիքներ, որոնք վերջապես հայտնվել են ուշադրության կենտրոնում։ Նույնիսկ երբեմն բացասական առումով են հայտնվել ուշադրության կենտրոնում, մոդայի կենդարձել եւ չի գնահատվում արժեք այդ գործիքի եւ կատարողական դպրոցի վարպետության անհրաժեշտությունը, բայց այնուամենայնիվ հայտնվել են։ Այս առումով ինչ կարող եք ասել որպես մանկավարժ, կա՞ այո, փոխվել է այն ժամանակ մեր ուսանելու տարիներին։ Նախ ասեմ, որ առաջին մասնագիտությամբ ես իրավագետ եմ, երկրորդը նոր երաժիշտ, եւ ֆանատիզմ կար մի տեսակ երաժշտության նկատմամբ այն ժամանակ ուսանողների մեջ, համատարած, իսկ այժմ դա համատարած բնույթ չի կրում։ Հիմնականում բավականին տարբեր են խնդիրները, որոնցով գալիս են ուսանելու։ Մեկին սա է պետք, մյուսին նա է պետք, եւ նա միայն այդ ուղությամբ է մտածում։ Հիմա ես չեմ ուզում շատ էլի մանրանալ, որովհետեւ պարզ է եւ բնականաբար նաեւ մեր հեռուստադիտողներին, մենք հիմա էլ կան ուսանողներ, որ ուղակի սիրահար են։ Իրենք սիրահար են։ Բոլոր իրենց բջիջներով իրենք երաժիշտ են, երգում են եւ առավոտից իրիկուն, անգամ լինում է, որ ինձ ծնողներ ասում են, առավոտից մինչև քնելը լույսը բացվում է, երգում է, մինչև քնելը երգում է։ Մենք արդեն չգիտենք ինչ անենք։ Այս ֆանատիզմը շատ կարևոր է, եւ սերը, որպեսզի քեզ արվեստը չդավաճանի, դու պետք է նրան չդավաճանես։ Տարբերությունը հիմա ժամանակներին է եւ իհարկե մարդկանց տարբերությունը, կարծում եմ։ Բայց այն ժամանակ ուրիշ էր, ասպարես շատ չկար, պետք է լավագույնը լինեի։ Անհասանելի էր ավելի այդ հարթակը, եւ Սայատնովա անսամբլում պատահական մեկը չի կարող աշխատել, ձեզ հավաստի բան եմ ասում, եւ բոլոր երաժիշտները եւ երգիչները այնտեղ անցել են ճանապարհ, որ կարողանան ընդգրկվեն այդ, ես կարծում եմ, վերկենցագրությունն այս անսամբլի միանշանակ ապացուցումը եւ հաջողությունները եւ այն բազմերանգ, բազմապիսի համերգները, որոնցով ներկայանում են թե երկրում, թե արտերկրում, ես կուզեմ հասկանալ, որքանով փոխեց ձեր մեկնությունների մեջ մանկավարժության հասկացությունը,
փոփոխություններ բերեց, արդյոք թե ոչ։ Որովհետև ես կարծում եմ, որ երբ նոր փորձում ես կառուցել ինչ-որ մեկի համար այդ աշխարհը, վերաբերմունքդ այդ աշխարհին նույնպես փոխվում է։ Ճիշտ է, բավականին բարդ է ընդհանրապես մանկավարժությունը սոլիստ լինելու, իմենակատար լինելու հետ բացարձակ կապ չունի։ Ես ինքս գիտեմ, որ կան բազմաթիվ լավ երգիչներ, որոնք որպես մանկավարժ այդքան էլ չկայացան, եւ հակառակը։ Հիմա մանկավարժությունը ենթադրում է պրոֆեսիոնալ կրթություն, եւ մանկավարժությունը ենթադրում է նաեւ հոգեբանության իմացություն, որովհետեւ ամեն ուսանող յուրատիպ աշխարհ է եւ բավականին դժվար, որովհետեւ լինում են նաեւ պերեխոտնի տարիքի, անցումային տարիքի երիտասարդներ, որոնք ունեն բավականին բարդ հոգեբանություն եւ նրանց հետ ամեն մեկի հետ հատ պետք է, այո։ Պատկերացեք, որ բավականին դժվար է, բայց նաեւ շատ հետաքրքիր ու սիրելի, որտեղ նրանց մեջ կան այնպիսիները, որոնց համար արժի որպեսի դու անցնես այդ ճանապարհը իրենց հետ, որ օգնես, որ ինքը բարձրանա, եւ փառքաստու ես այն ուսուցիչներից մեկն եմ, որի ուսանողները այսօր բավականին հաջողություններ ունեն, իրենց ուսումը շարունակում են Երևանի Պետական Կոնսերվատորիայում, 2017 թվականին 3 ոսկե մեդալ բերեցին Հայաստանին 2 միջազգային մրցույթ փառատոններից, եւ այս երթը շարունակվում է, ես վայել, իմ աշխատանքը վայելք է։ Նաեւ արգասիքը տեսնում եք եւ կարծում եմ դա կնակի ուժ է տալիս։ Իհարկե։ Արդեն իբրև արտիստ ներկայանալու, ես կուզեմ հասկանալ, երբ է հուզմունքը ավելին, երբ դուք եք բեմում, թե երբ սաներն են բեմում։ Միանշանակ սաներս։ Արդեն առանց մտածելու ասեմ, որովհետև երբ որ ես պիտի բեմ դուրս գամ, եւ որը որ փառքաստու շատ հաճախ է իմ կյանքում լինում եւ պատկառելի բեմերում, երբ որ ես մտնում եմ բեմ երկելու, գիտեմ, ինչ պիտի երկեմ, մոլեկուլյար աստիճանի աշխատել եմ նյութի վրա, և իմ հուզմունքը պրոֆեսիոնալ է և նման չի սովորական մարդկանց հուզմունքին։ Հիմա ես ուրիշ բաների մասին եմ մտածում, բացի նա, որ արդեն երկի մեջ ես մտնում եւ այդ աշխարհում ես նաեւ վայելում ես կատալիզմ, բնականաբար հուզմունքը կա, պրոֆեսիոնալ հուզմունքը կա։ Միանշանակ հուզվում եմ ավելի շատ նստած, երբ որ նայում եմ, թե ինչպես են սաներս ելույթ ունենում, իսկ սաներս ելույթները բավականին հաճախ են, հաշվետու համերգները, լավ բեմերում, կենթանի նվագախմբով, իրենց համար շատ եմ հուզվում։ Լավ է, որ ուսուցիչը այդքան նվիրյալ է իր աշխատանքին, եւ այդ հուզմունքն էլ օգնում է, կարծում եմ, երեխաներին հավատալու, սիրելու այդ ոլորտը ավելի, եւ տեսնելով որպես օրինակ ձեզ, տեսնելով ձեր հաջողությունները, միանշանակ էլ ավելի նվիրումով աշխատելու, որպեսզի այդ հաջողությունները փոխանցվեն եւ հետո արդեն լինեն հաջորդ սերնդի համար փոխանցվող մի երևույթ։ Անչափ շնորհակալ եմ, հաջողություններ եմ մաղթում, հուսամ, որ հաղթանակները շարունակական կլինեն, համերգները դարձյալ եւ մեր տարածաշրջանում եւ արտերկրում կներկայացվեն, եւ դուք ձեր այդ մաքրամաքուր ձայնը հնչեցնելու եւ մեզ էլ վայելք պատճառելու հնարավորություն կունենաք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, լավ երեկո եմ մաղթում, և հիշեցնեմ, որ իմ այսօրվա հյուրն էր երգիչ Արթուր Մնացականյանը։ Առայժմ։